Դաս սիրակվել եմ ստե, կնգվել եմ հայկական եկեղեցում, հիմ տանիքի հիմնական մասը հայեր են, կինս հայ, երեխիքը կիսով հայեր են։ Կիսով չափ հայ, կիսով ռուս, այսպես է իրեն բնութագրում Հայաստանի զինված ուժերի գնդապետ Արցախյան երկու պատերազմների վետերան Ստանիսլավ Երիոմինը։ Ծնողները ռուս են, բայց գնդապետն այստեղ է ծնվել, Հայաստանն իր տունն ու հայրենիքն է համարում։ Մարդ են, որ լեզվով մտածում է, ուրեմն ինքը այդ ազգի ներկայացիչն է, չնայած որոշ ժամանակ ապրել եմ Ռուսաստան, բայց հիմնականում ես ստեղ եմ ապրել, իմ մեջ կարող է հայկական ավելի շատ է, քան թե ռուսական։ Ու հենց այդ հայկականը սերը հայի ու Հայաստանի հանդեպ 1992 թվականին Ստանիսլավ Երիոմինին տարան հայկական բանակ։ Մինչ այդ հյուսիսային նավատորմում էր ծառայում, Արցակուրտին գալով Երևան պարբերաբար այցելում էր Նուբարաշենի դեռևս նոր կազմավորվող դեսանտագրոհային գնդում ծառայող իր մայրիկին, և հերթական այդ այցից մեկի ժամանակ էլ հաղթանդամ երիտասարդին նկատում է գնդի հրամանատարն ու առաջարկում համալրել հայկական զինված ուժերի շարքերն ու ծառայել Հայաստանի Հանրապետությանը։ Հրամանատարը ինձ տեսավ, մայրիկիս հարցրեց, տեսով այս ջելը, ասեցի տղեն է, բայց ուզում գա ծառայի, ու քաշեցին իրա կաբինետը, ասեց, որ պաշտոնի վրա մատը դնես, կնշանակեմ։ Ենթացա, մի հատ պաշտոն ընտրեցի, որ շփտեց նշանակը։ Ծառայության անցնելուց շատ չանցած Երիոմինին դեսանտագրոհային գնդի մի խումբ զինծառայողների հետ տագնապով ուղարկում են Բերձոր։ Եվ այսպես երիտասարդ դեռևս անփորձ ու ռազմական գործից անտեղյակ Ստանիսլավ Երիոմինը հայ մարտիկների հետ 1992 թվականին ակտիվ մասնակցում է Բերձորի ազատագրմանը։ Նրա խոսքով իրենք փոքրաթիվ խմբով հակառակորդին այնպիսի ջարդ են տալիս, որի մասին բարձրաձայնում են անգամ իրենք ադրբեջանցիները։ Իրաց գրածով ջախջախել ենք երկու բրիգադա, բայց մեկ այդքան չկա ինքը, եթե վերցնենք, սկի գումարտակել չկար, այդքան ազնակազմով կարացել ենք ահագին առաջ գնալ ու ահագին գյուղեր ազատագրենք։ Պատերազմից հետո սկսվում է Ստանիսլավ Երիոմինի ծառայողական ուղին, սկզբում ծառայում է որպես հետախուզական դասակի հրամանատար, ապա վաշտի, այնուհետև տեղափոխվում է առաջնակից։ Գրեթե 3 տասնամյակի ծառայողական հարուստ կենսագրության մեջ գնդապետն առանձնացնում է հատկապես Վազգեն Սարգսյանի անվան համալսարանում դասախոսական տարիները։ Աշխատել եմ ֆակուլտետի պետի տեղակալ, հրամանատար շտաբային ֆակուլտետի, և այդպես ստացել եմ մեծ դասավանդման փորձ, ինձ շատ էդի պետք էր, և դասավանդել եմ այն առարկան, որ մեր բանակի համար շատ պետք է, դա զորքերի կառավարումն է։ Ռազմական համալսարանից էլ գնդապետը տեղափոխվում է գլխավոր շտաբ ու ծառայության անցնում օպերատիվ վարչությունում։ Սեպտեմբերի 27-ին Արցախյան վերջին պատերազմի ընթացքում նա դարձյալ իր դիրքում էր։ Մարտերի առաջին օրերին գնդապետը տեղեկատվական կենտրոնի աշխատանքներն էր համակարգում։ Տարբեր կառավարման կետերից ստանում էինք տեղեկատվությունը ու պետք է այդ տեղեկատվությունը էլի նույն զորամիավորումներին, կառավարման կետերին, տարբեր վարչությունների հասցնում էինք այդ տեղեկատվությունը։ Հոկտեմբերի 10-ին առաջնագծում իրավիճակի վատթարացմամբ պայմանավորված գնդապետ Երիոմինը մեկնում է ռազմաճակատ։ Ասում է, հարավային թևի ուղությամբ մարտերը աներևակայելի թեժ էին, հրամանատարական կազմից շատերը զոհվել էին, զորքի կառավարումը թույլ էր, բնակեցերի պաշտպանությունը նույնպես, զինվորները հրամանատարների կարիք ունեին։ Գլխավոր շտաբի հրամանով մի խումբ սպաներով գնացել ենք, հասել ենք թե, ու փորձել ենք, և մի կերպ ստացվել է մեր մոտ կազմակերպել է հրամանատարական կետի աշխատանքը։ Տարբեր զորամիավորումների հատուկ ճոկատներից, հետախուզական գումարտակներից, այնտենց հավաքված կոնտինգենտներ, որը պահում էր բնագից, Չպրայլից մի քիչ դեպի արևմուտք։ Նրա խոսքով իրավիճակը ժամ առ ժամ բարդանում էր, թշնամին խորանում էր մեր պաշտպանության խորքերը։ Գնդապետ Երիոմինը ստիպված թողնում է հրամանատարական կետն ու մարտական ընկերների Ստեփան Գևորքյանի և Արտակ Ասատյանի հետ բնակցում, զենքը ձեռքին կասեցնում է հակառակորդի առաջխաղացումը։ Այնքան ինտենսիվ էր այդ մարտերը, որ գնդապետներով, գեներալներով եկել էինք, այդ բնակիցն էինք պահում, հետ քաշված զորքով, արդեն այդ վիճակն էր։
Գնդապետը մտաբերում է հակառակորդի հարձակումներից մեկը, երբ թշնամին տանկային գրոհով փորձում էր վերցնել հայկական դիրքը։ Բնագծում 3 սպաներով եւ 2 ժամկետային զինծառայողով կռիվ են տալիս ու գրոհը կասեցնում։ Ցավոք այդ մարտի ընթացքում էլ Ստանիսլավ Երիոմինը ծանր վիրավորում է ստանում ԱԹՍ-ի հրթիռի հարվածից։ Արքը հասնում էր միջև տանկ, մի մետր չհասած շեղվում էր, գնում էր ուրիշ տեղ։ Թե դա ինչ որ ակտիվ պաշտպանություն էր միացրած, թե ինչ, չգիտենք։ Մուխայով էլ փորձին կրակենք, էլի ոչ մի բան այդ տանկին։ Հնաց մենակ ավտոմատները ձեռները սելել ենք, ավտոմատներով տանկին էին կրակում։ Դե ֆայմեցինք, թե բանը մեխանիկ վարորդը, որ մեջից վարի, տանկը ունի տրիպլեքսներ, նրանով ենք նայում։ Մենք կրակեցինք տրիպլեքսներին ու քորցերինք, ոնց որ այդ մեխանիկ վարորդ չէր տենում, որ կարանար քշեր, ինքը պիտի լուկը բացեր, գլուխը հաներ, բայց ռիշ չէր անի, ու այդ տանկը ֆռաց ու այդ քշեց։ Այս դաշնակրվից ու առաջնագծից գնդապետն ամենակարևոր արձանագրումն է անում այս զինվորի ոգին, նրա հավատն ու չկոտրվող կամքը, հրոսակների դեմ չընկրկող, չնահանջող հայ սպայի տեսակը։ Հերոսները շատ-շատ են, շատ մարդ, թե դաշը որ կյանքը տվել է, թե գնացել է, արդեն հերոսություն է։ Հայրենիքին մատուցած անզնուրաս ծառայությունների համար Ստանիսլավ Երիոմինը պարգևատրվել է մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Պատրիազմից ամիսներ անց էլ անգամ ամենադաժան փորձությունների միջով անցնելուց հետո ասում է, երբևէ չի զղջացել Հայաստանի Հանրապետությանը ծառայելու, հարազատ դարձած հողի համար կռվելու ու պայքարելու համար։ Հիմա էլ գնդապետը կորցրած առողջությունը վերականգնելու նոր պայքարի մեջ է։ Մարտական խնդիրն է օր առաջ շարք վերադառնալ ու զինակից ընկերների հետ բուժել վիրավոր բանակի վերքերը։ Լաուրա Մամյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։